Արցախի 75% կորստից 5000 զոհից ու Հայաստանի սուվերեն տարածք թշնամուն թողնելուց հետո Նիկոլ Փաշինյանը վստահեցնում է, որ 44 օրյա պատերազմի օրերին փորձել է ճկուն լինել որոշում ներկայացնելիս։ Ազգային ժողովի քննիչ անձնաժողովի նիստում Հայաստանի վարչապետը հայտնել է, որ պատերազմի ընթացքում մոտ 60 անգամ խոսել է Ռուսաստանի նախագահի հետ։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը պատերազմը կանգնեցնելու 5-րդ փորձն է եղել։ Իդեպ Փաշինյանը այսօր առաջին անգամ է ասել, որ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը երկու տարբերակ է ունեցել։ Առաջին տարբերակը, որ նրա պնդմամբ ավելի լավն է եղել, ինքը ստորագրել է նոյեմբերի 9-ի առավոտյան։ Այդ տարբերակում վարչապետի խոսքով ոչինչ չի ասվել Շուշիի մասին, Հայաստանի տարածքով միջանց կստեղծելու մասին, այլ խոսվել է ռազմական գործողությունների դադարի, 7 շրջանի վերադարձի, Լաչինի միջանց կստեղծելու, այնտեղ եւ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների տեղակայման մասին։ Փաշինյանը ասում է, ինքը նոյեմբերի 9-ի երեկոյան է պարզել, որ Ադրբեջանը առավոտյան ստորագրված գործնականում համաձայնեցված տեքստին նոր լրացումներ է առաջարկում, սպառնալով ԱԹՍ-ներով հարվածել Ստեփանակերտի։ Սա նշանակում է, որ առավոտյան իմ ստորագրած տեքստը այլևս ուժի մեջ չէ։ Բայց այն պահին, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ ասաց, որ Ադրբեջանն առաջարկում է տեքստի մեջ ավելացնել կետ Տավուշի մարզի անկլավների վերադարձի մասին, ես հայտարարեցի, որ բացառվում է, որ այդպիսի փաստաթուղթ ստորագրել։ Ու պաշտոնապես արձանագրվեց, որ մենք փաստաթուղթ չենք ստորագրում։ Որոշ ժամանակ անց պարզվեց, որ համաձայնություն է ձեռք բերվել այդ կետը հանել փաստաթղթից։ Զուգահեռ կեսգիշերի մոտ սկսեցին լուրեր գալ մարտական գործողությունների ակտիվացման եւ այն մասին, որ Ստեփանակերտի երկնքում մեծ թվով անօթաչու թռչող սարքեր կան։ Ի վերջո բարդ տևական քննարկումներից հետո ես ստորագրեցի այն փաստաթուղթը, որը հայտնի է բոլորիդ, որ իհարկե ավելի վատն էր, քան առավոտյան տարբերակը, բայց ավելի լավն էր առաջարկվող մյուս տարբերակներից, որոնցից մեկը Մեղրիի միջանցք էր նախատեսում, մյուսը Տավուշի մարզի անկլավների վերադարձ։ Եռակողմ հայտարարության ստորագրվելու մասին տեղեկատվությունը հրապարակվեց փաստաթղթի ստորագրումից որոշ ժամանակ անց, եւ ես հրապարակման պահին ռազմական գործողությունները հիմնականում դադարել էին։